Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք քաղաքական խոհանոցում զրույցները եւ այսօր հարցազրույցի ենք հրավիրել Սասնա ծռեր համահայկական շարժման ղեկավար անդամ, ազգային ժողովրդական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Վարուժան Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Պարոն Ավետիսյան, վերջին շրջանում դուք հաճախ ելույթներ եք ունենում նշելով, որ Հայաստանում այժմ մեր երկրում աղետ է, մեջբերում եմ ձեր խոսքը, այսօրվա վիճակը նկատի ունենալով։ Ինչ վիճակում է, որ հենց աղետ եք բնութագրում։ Փոքր ճշգրտում, մենք ասում ենք, որ ճգնաժամ է, որը տասնամյակների ընթացքում ձևավորվել է։ Ներկայումս արագացող տեմպերով համալիրացվում եւ խորանում է համավարակի, հիմնականում համավարակի ազդեցությամբ, եւ եթե այսպես շարունակվի, ապա կարող է մեզ կանգնեցնել աղետի շեմին։ Մենք այդպես ենք ասում, չենք ասում, որ հիմա աղետ է։ 2016 թվականին եւս ասում էիք, որ ճգնաժամ է Հայաստանում եւ այդ ճգնաժամի լուծումը դուք տեսաք պետական նշանակության շենք գravelով։ Այսօր ինչպես եք տեսնում դա։ Տեսեք, նախ ձեր առաջին հարցին տված իմ պատասխանի մեջ, որ ճգնաժամը ձևավորվել է տասնամյակների ընթացքում։ 2016 թվականին գրեթե նույն ճգնաժամն էր, այսօր էլ նույն բաղադրիչները, այսինքն ավելի ճիշտ կյանքի բոլոր ոլորտները ներառող նույն ճգնաժամն է, եւ ճգնաժամը չի հանգուցալուծվի այնքան ժամանակ, քանի դեռ մենք գտնվում ենք այս կիսագաղութային կախյալության կարգավիճակում։ Ումից են կախված։ Ռուսաստանի Դաշնությունից։ Եվ եթե մենք մնանք այս կարգավիճակում, ապա մեր պետականությունը ի վերջո զոհ կգնա այս ընթացքին, որովհետև Մոսկվայի նպատակը ռուսական կայսրությունը մի նոր ձևաչափով վերականգնելն է, վաղուց այդ ծրագիրը դրված գործողության մեջ, եւ հիմա արդեն կարող ենք ասել, որ ավարտական փուլում է։ Սա է պատճառը, որ նաեւ ահագնացել է ճնշումը պաշտոնական Երևանի նկատմամբ, եւ արդեն կատարվում են գրեթե բացահայտված քայլեր մեր պետության ներքին գործերին միջամտելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է 16 թվականին, 16 թվականին մենք մի քիչ ուրիշ առումով հասել էինք ճգնաժամի հանգուցալուծման մի տարբերակի, որ էլի հանգեցնելու էր մեր պետականության ի վերջո անկման, Արցախի հանձնմամբ եւ հետո Հայաստանի ինքնիշխանության հանձնմամբ, որը կանխվեց, վիժեցվեց, այսպես կոչված Լավրովյան պլանը վիժեցվեց Սասնա ծռերի ապստամբությամբ։ Իհարկե այդ պլանի վիժեցման առաջին գործողությունը կատարեցին մեր զինվորներն ու սպաները իրենց անզնուրած դիմադրությամբ, իրենց կյանքի գնով ապրիլյան պայմանավորված պատերազմի ժամանակ, բայց դավաճանական վարչախումբը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ շարունակեց երկիրը հանձնելու քաղաքականությունը եւ պատրաստվում էր այնուամենայնիվ մեկ ուրիշ տարբերակով, նույնպիսի պայմանավորված սցենարով կրկնելու Լավրովյան պլանով երկիրը հանձնելու փորձը, ինչը ասացի արդեն կանխվեց։ Նախկին իշխանությունները ձեզ անվանում էին, ես մեջբերում եմ, ահաբեկիչներ, այսօրվա իշխանությունը շարունակում է դեռևս նախկին իշխանություններից սկսված դատական պրոցեսը վերջերս, նույնիսկ դատարանը անհարգալից համարեց ձեր կողմից, ձեր եւ ձեր Մխիթար Ավետիսյանի չներկայանալը դատարան, համարելով, որ դուք անհարգալից վերաբերմունք ունեք ցուցաբերում, նույնիսկ հրահանգեց ձեզ բերման ենթարկել։ Ներկայ իշխանությունը ձեզ ահաբեկիչ համարում է թե չի համարում։ Նախ մեզ պաշտոնապես այդպիսի մեղադրանք ներկայացված չէ, նախկին իշխանության որոշ ներկայացուցիչներ 1-2 անգամ վախվորած ձևով այդպիսի արտահայտություններ իրենց թույլ են տվել, ցավով պետք է նշեմ, որ ներկայիս իշխանության օրոք, այսպես կոչված հեղափոխությունից հետո է, որ մեր դեմ լայնածավալ քարոշության մեջ օգտագործվում է մեր նկատմամբ այդպիսի պիտակումը։ Ես մի քանի անգամ ասել եմ այդ մասին, այսօր լարած օգտվելով կասեմ, որ այն հասարակությունը, որ իհարկե մեր հասարակությունը այդպիսին չէ, բայց այն հասարակությունը, որ գոնե հանդուրժում է այդպիսի վիճակը, երբ ապստամներին կարող են այդպես պիտակել, ուրեմն իր գոյությունը վտանգի տակ է
դնում, որովհետև ապստամները, ապստամբությունը դրանք հասարակության ժողովրդի իմունիտետն են։ Բայց ժողովրդը ձեր կողքին կանգնած էր այդ ժամանակ, ինչու՞ անշուշտ բոլորը դա հիշում են, տասնյակ հազարավոր մարդիկ բռնապետական ռեժիմի օրոք չվախեցան, դուրս եկան փողոց, շաբաթներով պայքարեցին, կռիվ տվեցին, ծեծուջարդի ենթարկվեցին, վիրավորվեցին, մի երեխայի անգամ աչք դուրս եկավ տներում մարդկանց տները վառեցին մարդիկ մեջը գտնվելու պայմաններում, ցավոք սրտի այսօրվա իշխանության օրոք այդ գործը, Սարիթաղի ջարդի գործը, որտեղ նաև լրագրողներին ծեծուջարդի ենթարկեցին, այդ գործը ըստ էության կարճվեց, իսկ երանոսյաներին մեղադրանք է ներկայացնում լրիվ ուրիշ գործերով, հասկանալի է, որ այս կիսագաղութային համակարգը ինչպիսի իշխանություն էլ ունենա, չի հանդուրժելու ապստամներին, դա բնական է, օրինաչափ է, այդպես էլ պետք է լինի, կրկնում եմ, քանի դեռ կիսագաղութային կախելության մեջ ենք եւ իրականում մեր երկիրը ղեկավարում է խորքային պետությունը ԱԱՑ-ի շուրջ հավաքված իր ամբողջությամբ։ Պարոն Ավետիսյան, մենք դեռ կշարունակենք զրուցել, ես հիմա առաջարկում եմ անվտանգությունից ելնելով պահպանել այդ կանոնները, ես ձեզ հիմա ըստ մեր հաղորդման ձևաչափի թեյ սուրճ պետք է առաջարկեմ, թեյ եթե կարելի։ Շատ լավ, դուք գիտեք կարող եք արդեն, քանի որ մենք ըստ կառավարության որոշմամբ ուտելուց կամ խմելուց կարող ենք անել դիմակը, եթե ձեր ցանկությամբ կարող եք անել, դուք նշեցիք 18 թվականի այսպես կոչված հեղափոխություն, ինչու եք այսպես կոչված բնութագրում։ Շատ պարզ պատճառով, որովհետև հեղափոխությունը ենթադրում է համակարգային փոփոխություններ, միջդեռ այդպիսիք մինչ օրս տեղի չեն ունեցել, եւ դատելով այսօրվա կառավարիչների մոտեցումներից այլևս չեն նախատեսվում, անկախ այն հանգամանքից, որ երբեմն հեղափոխական ռետորաբանություն է կիրառվում կամ նորից փորձ է արվում նորացված բառամթերքով որոշակի հեղափոխական խոստումներ վերակրկնել, մասնավորապես նոր սահմանադրություն եւ այլն եւ այլն, ինչը այնուամենայնիվ անկախ դրդապատճառներից ողջունելի է, բայց խիստ անբավարար է։ Հեղափոխություն ասվածը երկու ձևով կարող է դրսևորվել, եթե ազգային սուբյեկտացման ճգնաժամ չկա, այսինքն ինքնիշխանության պրոբլեմ չկա, ապա այն կարող է, այն հետևանք է, ավելի ճիշտ նախ հետ խոսենք պատճառը որն է, այսինքն այն հետևանք է անհատի քաղաքացու սուբյեկտացման ճգնաժամի, այսինքն իրեն ազատ չի զգում, իրեն դրսևորված չի զգում քաղաքացին անհատը, եւ տեղի է ունենում հեղափոխություն այդ սուբյեկտացումը ապահովելու նպատակով։ Եվ եթե արդեն մի իրավիճակ է, երբ կա ինքնիշխանության պրոբլեմ, երբ կա ազգային սուբյեկտության ճգնաժամ, ապա ազգային սուբյեկտացման նպատակով, որը նաև բնականաբար ներառում եւ ենթադրում է անհատի քաղաքացու սուբյեկտացումը։ Մեր պարագան երկրորդն է, այսինքն մենք պետք է եւ ազգային սուբյեկտացման եւ քաղաքացու սուբյեկտացման խնդիրները լուծեինք, որովհետեւ այդ երկու ճգնաժամն էլ առկա էին, բայց ներկայացվեց վիճակը ընդամենը որպես քաղաքացու սուբյեկտացման ճգնաժամ, եւ որպես դրա հանգուցալուծում ներկայացվեց պարզունակ կիսա իշխանափոխությունը, որովհետեւ իշխանության երեք ճյուղերը չէ որ փոխվեցին, այլ միայն օրենսդիրը եւ գործադիրը։ Ինչու 2018 թվականի ընտրության ժամանակ, խորհրդարանական ընտրության ժամանակ, եթե դուք նշում եք, որ հանրությունը ձեր կողքին էր, ձեզ վստահում էր, տասնյակ հազարավոր մարդիկ ձեր հետևից գալիս էին, ինչու ձայն չհավաքեցիք, անցողիկ ձայներ։ Շատ հետաքրքիր հարց է, շնորհակալ եմ հարցի համար։ Նախ պետք է նկատի ունենանք այդ ժամանակ տիրող մթնոլորտը, որ էйֆորիկ վիճակ էր եւ գիտեք, բոլորը դա են ասում, ովքեր չեն ասել, դա են ասում։ Չէ, չէ, դա օբյեկտիվ է։ Բայց արդյոք դա արդարացում չէ։ Այո, դա արդարացում չէ, դա օբյեկտիվ է։ Օբյեկտիվ վիճակ է, պետք է ժխտենք, որ էйֆորիա կար։ Կար։ Եվ երկրորդ հանգամանքը, որ նաեւ էապես շահարկեցին գործող իշխանությունները, որ շատ նման է Օրուելի անասնաֆերմայի համապատասխան դրվագներին, որ այ հները կգան։ Եվ այդ սևի սպիտակի խաղով փաստորեն կարողացան այնպիսի վիճակ ստեղծել, որ ժողովուրդը
այդ թվում մեր համակիրների ճաղջախիչ մեծամասնությունը նախընտրեցին ձայն տալ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած թիմին, միայն թե հները չվերադառնան։ Սա օբյեկտիվ փաստ է եւ ցավալի է, որ պարոն Փաշինյանը մեր դեմ ինքը նույնպես միացավ մեր դեմ հակակարոզին, հիշում եք արտիկում առանց որևէ պատճառի, առանց որևէ առիթի հատուկ հարկ համարեց անդրադառնալ մեզ բավականին կոպիտ ռետորաբանությամբ եւ այդ օրերին հատկապես այդ նախնդրական շրջանում ուղակի ձեռքի տված նախկինները, ներկաները, բոլորը մեր նկատմամբ իրականացնում էին շատ ինտենսիվ հակակարոզ։ Դե դու կարել էիք այնպիսի բան, որ շատերը վախենում են ձեզանից, ֆիզիկապես նաև վախենում։ Մենք արել էինք ապստամբություն եւ այդ ժամանակ ամբողջ ժողովուրդը դա ողջունում էր, BBC-ի հարցումներով հնարավոր չեղավ պարզել, որ Երևանի փողոցներում գտնվող Գետ 1 մարդ դատապարտում է մեր գործողությունը։ Տասնամյակներ շարունակ, ասենք Գարեգին Ջդեի նման մարդը ժողովրդի ճշնամի էր ներկայացվում եւ ճղճղշ մեծամասնությունը այդպես էլ կարծում էին։ Սրանք անցողիկ բաներ են եւ այդ ամենի հեղինակներն ու գլխավոր դերակատարները իհարկե նաեւ ըստ այդմ քրեական, քաղաքական եւ բարոյական պատասխանատվություն կգրեն մոտ ապագայում, սա այլ հարց է, սա թողնենք, բայց էլի եմ կրկնում, մենք ցավոք սրտի ականատես եղանք մի վիճակի, երբ գիտակցաբար փորձ արվեց ազգի իմունիտետը ոտնահարելու միջոցով առօրյական քաղաքական շահեր հետապնդելու, եւ այսօրվա իշխանության ձախողումների մի որ զգալի մասը նաեւ այդպիսի վարքագծով եւ ցածր արժեքային մոտիվացումներով է պայմանավորված։ Սա ցավալի հանգամանք է, բայց պետք է արձանագրենք։ Թե քաղցր դառնեք խմում, ինչպես եք խմում։ Առանց շաքարի։ Առանց շաքարի։ Շատ լավ։ Հաջորդ հարցը թերևս, քանի որ նշեցիք ներկայի իշխանությունը վարչապետի գլխավորությամբ կոշտ դիտարկումներ է արել ձեր մասին, ես հիշում եմ 16 թվականի ապրիլյան օրերին, երբ դուք գրավել էիք կամ ապստամբություն էիք բարձրացրել ձեր բառերով ասած, ձեր անդամներից մեկը շատ կոշտ ձևով արտահայտվեց Նիկոլ Փաշինյանի մասին։ Արդյոք ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը մոռացել է այդ խոսքերը, այդ բնութագրումները իր մասին։ Գուցե այն, ինչ հիմա արվում է վարչապետի մակարդակով ձեր դեմ, արդյոք պատասխան է այդ ամենի։ Ես չեմ ուզում հավատալ, որ պետության ղեկավարը այդքան ցածր մակարդակի ճղճիմ ներաշխար պետք է ունենա եւ կոնկրետ մեկ անձի այն էլ ռազմական իրավիճակում արտահայտված մի քանի կոշտ արտահայտության համար տարիներ շարունակ շնորհակալ եմ քենքշի եւ անպատասխան վարքագից դրսեւորի։ Պետությունը ոչ մեկի սեփականությունը չէ, այդ թվում իմ, մյուսի, վարչապետի, մենք բոլորս անցողիկ ենք։ Ես չեմ կարծում, որ այդպես է, ես նման բան չեմ կարծում եւ այդպիսի տեսակետը համարում եմ վիրավորական, ձեզ նկատի չունեմ, առհասարակ դուք արտահայտում եք որոշակի, ես փոխանցում եմ այն, ինչ արտահայտում եք որոշակի շրջանակների, հենց քիչ առաջ ասածս մեր դեմ քարոշություն իրականացնող, ծև քարոշություն իրականացնող շրջանակների մոգոնած մի տեսակետ, որ համառորեն շրջանառվում է հանրային տիրույթում։ Ազգային ժողովրդական բևեռ, ժողովրդավարական, ժողովրդավարական բևեռ, արդյոք այնքան ուժ ունեք, որ ձեզ կարող եք բևեռ համարել։ Նախ բացատրեմ, թե բևեռ ասելով ինչ ենք ասկանում եւ առհասարակ բևեռը ինչ է քաղաքագիտական առումով։ Քաղաքական դաշտը, նորմալ քաղաքական դաշտը, եթե կա քաղաքական դաշտ Հայաստանում, չկա այդպիսի բան, որովհետև Հայաստանը դեռ կայացած պետություն չէ, քաղաքական դաշտը առնվազն երկու բևեռ պետք է ունենա բնության օրենքով, բայց կարող է երկուսից ավել բևեռներ լինեն, այսինքն դրանք քաղաքական դաշտի արժեսկզբունքային եւ ուժային այն սեգմենտներն են, որոնք իրենց գաղափարական ընդհանրություններով մոտ են իրար։ Հիմա ազգային ժողովրդավարական արժեքներ, սկզբունքներ դավանող եւ այդ դաշտի, այդ դիրքը զբաղեցնող տիրույթն ենք մենք փորձում ձևավորել։
Սա նկատի ունենք, երբ ասում ենք ազգային ժողովրդավարական բևեռ, այսինքն մենք այս պահին նկատի ունենք գործընթացը, որ պետք է կայանա նոր այդ բևեռը կայանա, որովհետև իրականում այսօր Հայաստանում, եթե այդ տրամբանությամբ ենք նայում, 3 բևեռ կա, պայմանական ենք մի քիչ խոսում իհարկե, մեկը իշխանությունն է, մեկը մեր նախաձեռնությունն է, որ դեռ կայանալու խնդիր ունի, եւ մյուսը 5-րդ շարասունն է։ Ովքեր են 5-րդ շարասունը, եթե անվանական ասենք, ՀՀԿ, ԲՀԿ, այս նորաստեղծ չեկիստական մանրամունը կուսակցություն կոչված անուններ կտակ, հայրենիք, մեկ Հայաստան եւ այլն եւ այլն, եւ իհարկե օլիգարխիան, ռուսաստանյան եւ հայաստանյան տեղայնացմամբ, բարձրաստիճան պաշտոնյաններ, խորքային պետությունը դրանց մեծ մասին ներառող իր ազգակենտրոն վիճակով, սա 5-րդ շարասունն է։ Պարոն Ավետիսյան, ներողություն եմ խնդրում, գործող իշխանությունը մյուսն է։ Հիմա գործող իշխանությունը եւ 5-րդ շարասունը փորձում են այնպես անել, որ դաշտը միայն իրենցով լինի եւ այդ սև սպիտակ խաղով իրենք փորձեն իրավիճակը տիրապետել, բայց դա այդպես չէ, կյանքը ավելի բազմազան է եւ էլի մի արձանագրում անեմ, որ իրականում այս երկուսը մի դաշտ են, մի կիսադաշտ են զբաղեցնում, որը իշխանությունը եւ ձեր մատնանշած 5-րդ շարասունը, որովհետեւ խաղում են գաղութատիրության տիրույթում։ Հիմա ես մեկ ուրիշ տեսանկյունից, չասեմ հակադարձեմ, բայց հակառակ տեսակետ ներկայացնեմ։ Դուք նշում եք 5-րդ շարասյուն, 5-րդ շարասյան անվանումը որպես այդպեսին ձեզնից բացի այլ գործիչներ եւս խոսել են։ Երբ մենք փորձում ենք հասկանալ ինչ է 5-րդ շարասյունը, գնում ենք երկրորդ համաշխարհային պատերազմ, երբ դավաճանական ուժերը, ֆաշիստական Գերման, ֆաշիստական օտարին ծառայող յուրային թիկունքում օտարին ծառայող ուժեր են, որոնք հասնում էին նրան, որ օրինակ Ֆրանսիայան, Մեծ Բրիտանիան կամ այլ երկրներ ներսից քայքայում էին, որպեսզի դառնան ասացի Գերմանիայի սահմանը, այդպեսին է դավաճանական օտարին ծառայող դավաճանական ուժեր։ Դուք համարում եք, որ հանրապետական կուսակցությունը, բանդարաչ Հայաստանը, հայրենիքը եւ բոլորը օտարին ծառայող դավաճանական ուժեր են։ Նրանք ոչ միայն օտարին ծառայող դավաճանական ուժեր են, այլև դրանց մի զգալի մասը իրենց քաղաքական կենսագրության մեջ, իրականում նրանք ուսակցություններ չեն, դրանք անցավոր կլաններ են, որոնք մեկ կազմել են մեկ մեծ անցավոր համագործակցություն, յուրացրել են պարբերաբար իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, զավթել են պետությունը, պետությունը վերածել են իրենց հանցագործությունների գործիքի եւ այդ հանցագործությունները կատարելու ընթացքում առաջացրել են, որպես արդյունք առաջացրել են ցեղասպանական հետևանքներ։ Այդ պատճառով նրանց տեղը ոչ թե քաղաքական արդյունքները, ոչ մի խտասնելու բան չկա, Հայաստանի Հանրապետության բնակության կեսը ստեյության բռնագաղթի է ենթարկվել, մյուս կեսն էլ կեղեքվել է մինչև վերջին։ Ի վերջո ձեր մատնանշած դավաճանական ձեր բարերով նրանց մեր ժողովրդի 1/3-ը դառը աղքատության մեջ է եւ մենք ունենք գոյութենական մարտահրավերներ։ Այս ամենը առաջացել է դրանց վայ կառավարման ճշնամական կառավարման հետևանքով, նրանք իրավունք չունեն տեղ զբաղեցնելու քաղաքական դաշտում, դրանք քաղաքական կազմակերպություններ չեն, կրկնում եմ, հանցավոր կլաններ են, որոնց տեղը հայկական Նյուրնբերգի նստարանն է, եւ սա է օբյեկտիվ իրողությունը, նրանք իրավունք չունեն զբաղվելու հանրային գործունեությամբ, դրանք ծայրահեղական չեն, դրանք ճշգրիտ օբյեկտիվ եզրակացություններ են, որոնք ցավոք բխում են մեր 3 տասնամյա պատմության գնահատականից։ Դուք նշեցիք, որ այսօրվա իշխանությունը եւ ձեր մատնանշած 5-րդ շարասյունը մեծ մասամբ գրեթե, չեմ ասում նույնն են, բայց ձեր բարերով նույն դաշտում են։ Ինչ կապ ունեն միմյանց հետ։ Ուրեմն բացատրեմ, թե նույն դաշտ ասելով, ես 5-րդ շարասյունը դաշտի ձևակերպումը տվեցի։ Խոսքը վերաբերվում է այսպես կոչված 3-րդ հանրապետության իրավաքաղաքական հայեցակարգի հովանոցի տակ կամ դրա արմատի վրա, ինչպես կուզեք պատկերը արտացոլեք ձեր մտապատկերում։ Դու քաղաքագիտական եզրույթներով եք խոսում։ Մեր հասարակության ճնշող մեծամասնությունը ձեր եզրույթները չի հասկանում։ Ռուսական կայսրության ստեղծած կիսագաղութային
համակարգի եւ նրա տրամաբանության մեջ գործող ուժերը այդքանով իրար հետ մի են։ Նրանք նույն դաշտում են գործում, նրանք չեն որևէ մեկը պայքարում է 5-րդ շարասունը պայքարում է որ Հայաստանը դառնա Ռուսաստանի նահանգ, Արցախը ընդհանրապես տան Ադրբեջանին եւ դառնա Հայաստանը դառնա Ռուսաստանի նահանգ, իրենքել կենտրոնի քարտուղար լինեն։ Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման, Ռոբերտ Քոչյանի կառավարման ժամանակներում էր Արցախը։ Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման ժամանակ մենք ազատագրեցինք Արցախը։ Ինչպես են վերցնում Արցախը հետո հանձնում Ադրբեջանը։ Կառավարման ում կառավարման ժամանակ 90 թվականից հետո, երբ անկախության հռչակագրում կիսատ-պրատ ամրագրվեց իրավահաջորդության մի ձևակերպում առաջին հանրապետության, այսինքն շարունակելով առաջին հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, որը անուղակի կապ է, ուղի խղում չէ, անուղակի է։ Դրանից հետո ամբողջությամբ դա արդեն ցույց էր տալիս, որ որթեգրվել է միացման տրամաբանությունից դեպի այսպես կոչված կեղծ անկախության, Արցախի մասին է խոսքը, տրամաբանության անցնելու ռազմավարություն։ Եվ շատ կարճ ժամանակ անց դա դրսևորվեց արդեն պետական քաղաքականության մեջ, կհիշեք երևի Ջելեզնավոցկի հայտարարագիրը, որ Ռուսաստանը եւ Ղազախստանը արդեն ԽՍՀՄ փլուզման շրջաններ, ԽՍՀՄ լուծարման շրջաններ, Ռուսաստանը եւ Ղազախստանը ներքաշվեցին Արցախյան հարցի կարգավորման գործընթացում եւ հետո արդեն միայն Սովետական Հայաստանի տարածքում կազմակերպվեց անկախության հանրաքվեն, առանձին անկախության գործընթաց նախաձեռնվեց Արցախում, որը աղաղակող անցագործություններ հայ ազգի նկատմամբ, որովհետև հայ ազգը իրավունքի կոլեկտիվ անբաժանելի եւ միասնական սուբյեկտ է, չկա Արցախի ժողովուրդ, ով ասում է Արցախի ժողովուրդ, կամ չի հասկանում, կամ ուղիղ դավաճանական տեսակետները Նիկոլ Փաշինյանը ասաց Արցախը Հայաստան է եւ վերջ։ Կրկնեց հայտնի խոսքը։ Ճիշտ է, լավ արեց, որ կրկնեց, բայց միևնույն ժամանակ խոսում է Արցախի սուբյեկտացումից եւ խոսում է Արցախի առանձին մասնակցությունից, Արցախի առանձին լինելուց, անկախությունից եւ անպատասխան քայլեր են կատարում Արցախի սուբյեկտացումը շեշտելու համար, միջդեռ Արցախի սուբյեկտացումը նշանակում է Արցախի ապխազացում, մոտարում Հայաստանից եւ հանձնում հակառակորդին։ Դա պետական հայցակարգի, պետական ռազմավարության սխալն է, որևէ ղեկավարի սխալը չէ, ուղղակի որևէ ղեկավար իշխանություն Հայաստանի պետք է վերանայի դա, եւ այն պահից, երբ կվերանայի, այն պահից մենք սկսենք ունենալ Հայաստանի Հանրապետություն։ Քանի դեռ այդ մոտեցումը չի վերանայվել, մենք սովետական Հայաստանի մնացորդային սուրոգատ ենք, մենք պետություն դեռ չենք, կիսագաղութ ենք։ Հայաստանի վարչապետը օրերս հայտարարեց, որ չի գնա Մոսկվա մասնակցելու 2-րդ համաշխարհայինում հաղթանակի 75-ամյակին։ Դա մեկնաբանվեց որպես հայտնի համավարակի պատճառաբանությամբ։ Դրա տակ դուք ինչ եք տեսնում։ Կարևոր չեն դրդապատճառները, մենք կարող ենք երկար ժամանակ չիմանալ, թե ինչ դրդապատճառներով դա տեղի ունեցավ, բայց որ արարքը պետք է դրական գնահատել, միանշանակ է քաղաքական տեսնում եք, այո, դա որոշակի օրեն ազգային արժանապատվության ցուցադրություն է։ Ի վերջո մենք էլ ենք 300,000 զոհ ենք տվել այդ, դա որևէ նշանակություն չունի, մենք կռվել ենք որպես կայսրության հպատակ ժողովուրդ, մեզ տարել են իրենց պատերազմին մասնակցելու, մենք սուբյեկտային մասնակցություն դրան որպես պետություն չենք ունեցել։ Մենք որպես սուբյեկտ մասնակցություն ենք ունեցել առաջին համաշխարհային պատերազմին, հաղթող երկրների շարքում ենք եղել եւ ցավոք սրտի դրա նվիրված միջոցառմանն էլ է հաստանում, Նիկոլ Փաշինյանը չգնաց եւ չմասնակցեց։ Դարձյալ Կրեմլի թելը թելելու պատճառով, մտավախություններ ունենալով, որ եթե Վլադիմիր Պուտինին չեն հրավիրել, ապա իրեն հրավիրել են եւ մի խոսքով դա կարող է ազդել հարաբերությունների վրա, բայց այս քայլը անշուշտ դրական է եւ պետք է գնահատել։ Միևնույն ժամանակ անընդունելի է, որ համավարակի պայմաններում, այնուամենայնիվ, մենք այսօր այդ մասին հայտարարություն ենք տարածել, որ համավարակի պայմաններում, որ Մոսկվայում գիտենք, որ շատ ծանր է վիճակը, մեր 75 զինծառայողներ ուղարկվել են շքերթին մասնակցելու եւ այնուամենայնիվ պաշտպանության նախարարի մակարդակով մասնակցություն լինելու է։ Դա պետք է չլինի, մեր զինծառայողները պետք է ահանապաղ վերադարձվեն, կարող են արդեն մեկնել այնտեղ։
Եվ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը պետք է իդեմս իշխանության կտրուկ քայլեր ձեռնարկի արդեն Հայաստանում քաոս ստեղծելու ուղիղ նպատակ հետապնդող Մոսկվայի միջամտությունը չեզոքացնելու ուղղությամբ։ Պարոն Ավետիսյան, 2016 թվականին դուք նմանատիպ բնութագրումներով խոսում էիք այն ժամանակվա իշխանության մասին եւ նրանցից ազատվելու, նաեւ ազատվելու համար գրավեցիք պետական նշանակության շենք։ Այսօր ձեր դեմ խոսող օրինակ նախկին իշխանությունների, որոնց դուք համարում եք 5-րդ շարասյուն, այսպիսի խոսակցություն է շրջանառվում, քանի որ դուք սկզբունքորեն դեմ եք խոսում ռուսական իշխանություն, ընդհանրապես Ռուսաստանին, ռուսական կայսրության որպես այդպիսին, արդյոք վտանգ չկա, որ եթե դուք մի փոքր ուժեղանա, կարող եք օրինակ, ես խոսակցությունն եմ ասում, դա իմ կարծիքը չի, գրավել Հայաստանում Ռուսաստանի դեսպանատունը ռուսներից ազատվելու համար, Հայաստանում ռուսական նշանակության ինչ-որ օբյեկտներ, որպեսզի կամ նույն պարտադրել այդպիսի քայլերով, որպեսզի ռուսական զորքը հեռանա ռուսական ռազմակայանը։ Տեսեք, ուրեմն համատեքստից կտրված ցանկացած միտք եւ հարցադրում ի վերջո վերածվում է անհեթեթության։ Ինչպես եւ այս հարցադրումը այդպես երևակայությանը զորտալով կարելի է նաև մարդկանց ենթադրական մեղադրանքներ ներկայացրել, որ նրանք կարող են ասենք օրինակ երեխաների միս ուտել եւ այլն եւ այլն։ Սա ես անհեթեթություն եմ համարում իհարկե, դա հենց դա է ծայրահեղությունը, իրականում ասացի, բացատրեցի արդեն, թե այն ժամանակ ինչ էր տեղի ունենում, մարդիկ հանձնում էին ուղղակի երկիրը։ Ձեր բնութագրամ Ռուսաստանի մեր բնութագրով չէ, դա ակնհայտ է, դա ապացուցված փաստ է, նաև Արկադի Կարապետյանի Արցախի բանակի առաջնահերամանատար հայտնի հարցազրույցը կա, որտեղ նա ներկայացնում է, թե ինչպես ապրիլի 16-ին Սարգսյանը հավաքել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, կոտրել է նրանց դիմադրությունը եւ ստացել է նրանց համաձայնությունը, որ պետք է հանձնեն ազդագրված տարածքները եւ բնականաբար զորքերը պետք է այդ քաշվեն։ Մենք հետագա իմացանք, որ այդպիսի արձակում նախատեսվում էր ուլիսի 18-ին եւ մենք 17-ին մտել ենք գունդ։ Իհարկե մենք չգիտեինք այդ մասին, որ 18-ի մասին մենք չենք իմացել, բայց մենք գիտեինք, որ տեղի ունենում այդպիսի գործընթաց, այսինքն համառորեն 4 անգամ Սերժ Սարգսյանը այդ փորձ արել է, 4-րդ անգամ հաջողել է։ Եվ նույն Վիտալի Բալասայանը ասել է, որ շեֆ ջան, մենք ես ուստահում ենք, ինչպես ասում ես, այդպես էլ կանենք։ Նույն Վիտալի Բալասանյանը, որի շնորհիվ դուք հանձնվեցիք։ Մենք Վիտալի Բալասանյանի շնորհիվ չենք հանձնվել, Վիտալի Բալասանյանը ընդամենը եկել է որպես Սերժ Սարգսյանի ներկայացուցիչ նրա կողմից այդ միջոցառումը կազմակերպելու նպատակով։ Խղաթուրել պետք չէ իրականությունը, մենք զենքը վայր ենք դրել, որովհետև չենք ուզեցել, որ լինի մեծ արոնայեղություն, ընդ որում անիմաստ արոնայեղություն, զուտ արոնայեղություն սապելու համար։ Երկուստեք, Սերժ Սարգսյանը եւ Վլադիմիր Գասպարյանը չէին գալու մեզ հետ մենամարտի մեջ մտնելու, եթե իրենք գային, մենք զենքը վայր չէինք դնի, բայց իրենք չէին գալիս, այլ 20 տարեկան երիտասարդներին էին ուղարկում, իսկ նրանք մեր երեխաներն էին, մեր հայրենակիցներն էին, մենք բնականաբար նրանց վրա ձեռք չէինք բարձրացնում։ Եվ մենք ենք կանխել արոնայեղությունը, որովհետև օտարի նաև պարտադրմամբ Սերժ Սարգսյանը գնում էր արոնայեղության։ Չգիտեմ ինքը խորքում ուզում էր դա թե ոչ, մեղք չեմ կարող ինձ վրա վերցնել եւ հաստատապես պնդել որևէ տարբերակ, բայց փաստը մնում է փաստ, որ գնում էր արոնայեղություն։ Դուք չխոսեցիք, չասացիք, թե Ռուսաստանի հետ ձեր ուժեղանալու պարագայում ինչպես եք պատկերացնում։ Ուրեմն խոսենք ավելի գրագետ համատեքստում, ավելի կիրթ քաղաքակիրթ եւ քաղաքագիտական համատեքստում։ Հայաստանի Հանրապետությունը պետք է վերանայի, արմատապես վերանայի Ռուսաստանի Դաշնության հետ իր հարաբերությունները, դրանք կիսագաղութային կախյալության վիճակից բերելով հավասարակշիռ արժանապատիվ հարաբերությունների վիճակի։ Եվ ընդհանրապես բոլոր պետությունների հետ պետք է ունենալ այդպիսի հարաբերություններ։ Վասալական խղճուկ այսպիսի վիճակը պետք է հաղթահարվի, դա մեր պետությունը տանում է ուղիղ ընթացքով դեպի կործանում։ Մենք որ ասում ենք խորը ճգնաժամ է, որը եթե չհաղթահարվի կվերածվի աղետի, հենց հիմնական ռելսը, որի վրա դրված է ճգնաժամի գնացքը եւ գնում է դեպի անդունդ, կաղութատիրություն։ Ուրեմն պետք է դա հաղթահարվի, այդ ընթացքը պետք է կասեցվի եւ այդ անիվը պետք է հետ շրջվի։ Դա ըստ էության բնապատմականորեն տեղի է ունենում։ Այսպես որ կրկնում եմ,
նախկին իշխանությունների եւ ներկա իշխանությունների ուղիղ համատությունն էլ իհարկե տեղին չէ, մենք այն ժամանակ գործուն էինք ուղիղ գաղութային ադմինիստրացիայի հետ, իսկ այսօր մի իշխանության, որը մասնակի ցանկություն ունի իսկապես դրական քայլեր կատարելու, իր էությամբ նաեւ իր մարդկային նկարագրով տարբերվում է նախկիններից, հաճախ շեշտակիորեն, և սակայն չունենալով բավարար կամք և կարողություն, չի կարողանում լուծել այն հիմնական պրոբլեմը, որ ծառացած է մեր պետականության առաջ, այսինքն պետության ազատագրումը, ինքնիշխանության վերահաստատումը։ Դրա համար անհրաժեշտ է փոխել ամբողջ, ասացի արդեն, պետության հիմքում դրված իրավաքաղաքական հայեցակարգը և նոր ռազմավարություն մշակել և նոր ռազմավարությամբ առաջ գնալ։ Սրանք են այն մոտեցումները, որոնք մենք դավանում ենք և որոնք մենք փորձում ենք կյանքի կոչել։ Բոլոր այն մոտեցումները մեր նկատմամբ այն բառամթերքը, որոնց թաքնված, քողարկված նպատակը մեզ իբրև թե ոչ քաղաքական, պրիմիտի, քողարկված չի, շատ հստակ, բացահայտ մեղադրանքներ են, թվանքավոր մարդ, եւ այլն, ես այդպեսին վտանգավոր մարդ ներկայացնելը, դրանք ես ներողություն եմ խնդրում, բայց հստակ ձեր մասին տարվում է խոսակցություն, որ դուք ահաբեկիչ եք, դա է ասվում անընդհատ։ Դե ես նա ասացի, որ դա այնպիսի շրջանակներից է գալիս, որ նրանք իրենք են եղել տասնամյակներ շարունակ ահաբեկել են մեր ժողովրդին, ցեղասպանությունը իրականացրել եւ խստորեն պատժվելու են մոտ ապագայում այդ ամենի համար, բոլորը դա տեսնելու են, իհարկե անցումային արդարադատության։ Առաջիկայում մի քանի տարի անց Հայաստանում կլինի նոր ընտրություն, հա, եւ բոլոր քաղաքական ուժերը դուք պատրաստվում եք այդ ընտրությունները կլինեն ավելի շուտ։ Մենք նախընտրական շրջանում 18 թվականին այդպիսի կանխատեսում ենք արել, այն ժամանակ նաև գործող իշխանությունը շատ ցավոտ ընդունեց երևույթը, բայց մենք ընդհանրապես քաղաքագիտական կանխատեսում էինք արել, որ 1.5-2 տարի կյանք է ունենալու այս խորհրդարանը, քանի որ ձևավորվել է մի պայմաններում, որտեղ նախկին անցավոր ռեժիմի մաս կազմած օլիգարխիկ կլանները, անցավոր խմբերը կուսակցության անվանտակ մասնակցում են այս ընտրություններին, քանի որ էյֆորիկ վիճակ է, քանի որ նաև գործող իշխանության թիմը չունի այն որակները, կառավարչական, քաղաքական, մասնագիտական, որ պետք է ունենար ամբողջ պետության կառավարումը իրենով ստանձնելու և ի կատարածելու համար, այդ պատճառով նման պայմաններում ձևավորվող մի համակարգ, տվյալ դեպքում Ազգային ժողովի նրա ստեղծած կառավարությունը, չեն կարող երկար կյանք ունենալ, դա օբյեկտիվ է, 1.5-2 տարի չի անցել, պետք է նկատի ունենանք 19 թվականի հունվարից սկսյալ։ Դե 1.5 տարի անցել է, 1.5-2 տարի մենք այդպիսի ժամկետ ենք նշել, ըստ ձեր կանխատեսման տարվա վերջին մեկ ամիս 2 ամիս պլյուս մինուս նկատի ունենալով, իհարկե մենք մարգարեներ չենք, այլ ընդհանրապես քաղաքագիտական կանխատեսում ենք արել։ Այս ձեր հաշվարկների մենք առաջիկա 6-7 ամիսներին, առաջիկա ամիսներին ցավոք սրտի մենք կունենանք նաև քաղաքական ճգնաժամը այսօր արդեն արկա է, որովհետև պարզվեց, որ առնվազն 1 քաղաքական ուժ ճակերտավոր, որ մտել է խորհրդարան ընտրակաշարքներով եւ այլ նմանատիպ անօրինական միջոցներով է ձայներ հավաքել, իհարկե դա այս համակարգի օբյեկտիվ դրսևորումն է, նախկինում բոլորն են այդպես եղել, նկատի ունեմ իշխանական թևը, բայց դա այս պահին դեռ մեղադրանք է, հստակ ապացույցներ չկան, ակնհայտ է բոլորի համար, որ դրանք դատարկ մեղադրանքներ չեն, բոլոր ամբողջ ժողովուրդը դա գիտի եւ տեսանք նաեւ, որ մարդիկ վկայություններ են տալիս այդ մասին, հասարակ մարդիկ խոսում են, պատմում են ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի նման գործնության մասին, եւ բնականաբար այդպիսի ուժով, եւ որը նաեւ հեղաշրջման փորձ է անում, այդպիսի ուժի արկայությամբ խորհրդարանը արդեն 3 ոտանի աթոռ է եւ պետք է փոխարինվի, բայց արտերտ ընդդրությունները պետք է չտեղի չունենան այն սցենարով, որ ծրագրում է 5-րդ շարասյունը այսպիսի ցնցումներ հարուցելու միջոցով, այսինքն
նախկին ընտրական համակարգով, մեխանիզմներով, այդ չարաբաստիկ ռեյտինգային բաղադրիչով, մուկուչյանական այդ մեխանիզմներով, այդ ամենը պետք է վերանայվի այն հակաճգնաժամային անցումային ծրագիրը, որ մենք ներկայացրել ենք, մեկամյա, որ հակաճգնաժամային անցումային կառավարությունը պետք է իրականացնի, դրանից միայն հետո միայն հնարավոր է մաքրել դաշտը նախկին հանցավոր շրջանակներից, իրականացնել նաև իրականացնելով նաև լուստրացիա, արգելելով այդ կուսակցությունների գործնեությունը, դրանց պարագլուխների հանրային գործնեությունը, փոխելով ընտրական համակարգը, փոխելով կուսակցությունների մասին օրենքը արմատապես, միայն դրանից հետո պետք է անցկացվեն արտակարգ ընտրություններ։ Հակառակ պարագայում դրանք կլինեն ռևանշի ընտրություններ։ Ձեր ասածից ստացվում է արգելելով միայն դուք կլինեք եւ 1-2 ձեզ համար ցանկալի կուսակցություններ։ Խոսքը մի քանի կուսակցության ավանդակ հանդես եկող անցախմբերի մասին է Հայաստանում։ Բազմատասնյակ կուսակցություններ կան եւ երբ դաշտը իրապես ազատվի եւ խորքային պետության իշխանությունից մենք ազատագրվենք, իրապես կազատվի կամքը, միտքը մեր ժողովրդի քաղաքական եւ կառաջանան լուրջ քաղաքական կազմակերպություններ ու արդեն ազատ արդար պայմաններում տեղի կունենան ընտրություններ։ Իսկ եթե հակառակը մնա այս վիճակը, այս համակարգը, ապա դա կլինի ուղղակի ռևանշի օրինականացում, ռևանշի լեգիտիմացում։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, քաղաքական խոհանոցում մենք զրուցում էինք Սասնա ծռեր համահայկական շարժման ղեկավար անդամ, ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Վարուժան Ավետիսյանի հետ։ Կհանդիպենք։